Մենք ինչպես 3 տարի առաջ կունենանք վաղվանից ամբողջ Հայաստանի Հանրապետության տարածքը ընդգրկող և բոլոր գրեթե պետական կառույցների գործառույթները ինչ-որ առումով, ինչ-որ գործառույթներ ենթադրող հրամանատարաշտաբային զորավարժություն, որով կփորձարկեն կստեղության մեր բոլոր պետական կառույցների ունակություններն ու հմտությունները պայմանականորեն պատերազմի վիճակի բերելու դեպքում ամբողջ երկիրը և զորավարժության սցենարով, ինչպես հայտնի է, այնպես էլ սցենարի մեջ նախատեսված կամ չնախատեսված, այսպես անակնկալ քայլերով կստուգենք մեր մարտունակությունը, թե զինված ուժերից սկսած ուժային կառույցներով, տեղական ինքնակառավարման մարմիններով, պետական այլ ապարատի ներկայացուցիչներով եւ այլն, ինչպես ենք արձագանքում ռիսկերին, իրավիճակի սրացմանը, զարգացումներին, եւ այդ ռիսկերը չեն լինի միայն, ասենք, ագրեսիա հակառակորդի կողմից սահմանի այս կամ այն հատվածում, իրենց մեջ կարող են ներառել բազում այլ չնախատեսված բնածին և տեխնածին աղետներ եւ այլն եւ այլն, ինչպես եւ 2015 թվականին եղավ եւ միգուցե սցենարում նաեւ կլինեն այլ զարգացումներ։ Արցախի Հանրապետությունը իրավաբանորեն այլ պետություն է։ Իսկ զորքերի համադրման ես ամբողջ սցենարը չեմ կարող ձեզ պատմել, սցենարում կլինեն կետեր, որոնց մասին դուք կիմանաք, կլինեն կետեր, որոնց մասին դուք չեք իմանա, զորքերի մասսայական, օրինակ, կրակային փուլով զորավարժություն չի լինելու, դրա համար ես շեշտեցի, հրամանատարա շտաբային։ Պետական մարմինները ունեն, ինչ են։ Իրենց գործառույթները, ինչ որ պիտի անեն պատերազմի ժամանակ։ Ես այս պահին իրավասու չեմ նման բաներ հայտարարելու, դուք սցեն, երբ որ սկսվեց իր ուրեմն պայմանական, պետական կառույցների պայմանական գործնեության հայտարարություններով, դուք կիմանաք կոնկրետ ով է, ինչ հրահանգներ է տրված, ինչ գործառույթներ են սկսվել 2015 թվականին, պետք է հիշեք, որ քննարկվեց ընդհուպ մինչև պայմանական իհարկե եմ կրկնում, ռազմական դրության մտցնելու, արտակարգ դրություն մտցնելու հարցերը։ Հիմա կարող են օրակարգում նման բաներ էլի քննարկվեն, եւ բնականաբար նման հարցերը, նման մակարդակի հարցերը քննարկելու պետական ապարատը համապատասխան աստիճան կա, չէ՞, ով է պատասխանատու, ով կարող է, ով է իրավասում։ Այո, նաեւ պետք է ասենք, որ ոչ թե ըստեղության, այլ առաջնահերթ խնդիրներից մեկը նոր սահմանադրությամբ պետական կառավարման մարմինների ողջ գործնեությունը, ողջ սուբորդինացիան, ողջ համակարգը ստուգելու հնարավորությունը։ Զորահավաք։ Ես չեմ կարող ես հիմա հստակ ասեմ, բայց զորահավաքին առնչվող քայլեր անպայման նախատեսված են, որովհետև հնարավոր չի երկրում իրականացնել նման մասշտաբի զորավարժություն, որտեղ չարծարծվի կամ չառնչվի զորահավաքի հետ։